Հետևեցեք պարոն Խաչատրյան, ձեզ արդեն երկրորդ անգամ եք տեսնում ընտրա տեղամասերում։ Դուք ընտրում եք։ Չգիտեմ ինքն դրա տեղամասում արտահայտությունում թե ոչ։ Բախիկ ի՞նչ են դիմել հանձնաժողովի նախագահան, չի ասել նման պահանջ չի եղել, դրա համար էլ ես իրավասություն չունեմ այդ պարագայան իրեն հրավիրելու։ Հիմա որ իսկ եթե հանձնաժողովի նախագահ ինձ դիմեր ասել, որ տվյալ անձը իրավունք չունի ընտրելու տվյալ ընտրատերամասով, այդ ժամանակ ես իմ պարտավորությունների պարտականության շատ մեծ բավարար եմ։ Հիմա ես էստեղ եկա ասեմ, նույն անձը 5 րոպե առաջ ուրիշ տեղամասում էր։ Հիմա ըստ ձեզ ես չգիտեմ ինքը 5 րոպե առաջ։ Չէ, ես էստեղ եկա, պարոն։ Խնդիր չկա։ Դուք միջոցներ կձեռնարկեք, միանշանակ կձեռնարկեք։